վերջին 2 ամիսը ցույց տվեց, որ ըստ դատախազության եւ իրավապահ մարմինների սատկացնելու են։ Պարոն Օրբելյան, որևէ քաղաքական Քաղաքական հայտարարություն չեմ։ Արդեն Հեչ քաղաքական չի։ Արգելում եմ հնչեցնել։ Շատ կներեք։ Արգելում եմ հնչեցնել։ Ինձ է վերաբերում։ Հանցանքի մասին պարոն Քոչարյան հաղորդում էր։ Քննարկման առարկա։ Կոնկրետ ինձ է վերաբերում։ Որևէ քաղաքական պաշտոնատար անձի կողմից արված քաղաքական հայտարարություն արգելում եմ իմ դահլիճում։ Այդ իրավաբանական վերաբերմունք է։ Ես Պարոն Պողոսյան, ինչ կապ ունի քաղաքական Հարգելի պրոցեսների ընթացքում հարգելի դատարան, հենց դրա մասին հավաքվող անձանց կողմից հենց դրա մասին, տեսեք, լրիվ համաձայն եմ, 100%-ով համաձայն եմ, հենց դրա մասին է, որ այստեղ դա չպետք է քննարկվի։ Հետևաբար Ռոբերտ Քոչարյանը ուսանողների հետ հանդիպման է, ինչ ա խոսել, դատախազը այստեղ չպետք է հայտարարի։ Հետևաբար մեղադրանքից պետք է դուր գա, ձեզ հետ 100% համաձայն եմ, քաղաքական հայտարարությունները քրեադատավարական կարգում չպետք է քննարկման առարկա դառնան։ Հենց դա եմ բարձրաձայնում։ Ուղղակի հենց որ այսօրվան ա վերաբերվում, մի քիչ ավելի ընկալվող ա լինում, հենց որ վերաբերվում ա 18 տարի առաջվան, արդեն ընկալվող չի լինում։ Հենց դա էի ուզում ասել, հարգելի դատարան, ձեզ հետ ամբողջությամբ համաձայն եմ և ես պետք է խնդրեմ կիրառել քրեական դատավարության օրենսգիրքը, որպեսզի քաղաքական հայտարարությունները, որոնք հնչել են 2008 թվականին, սույն դատարանում քննարկման առարկա չդառնան։ Շարունակեմ։ Շուտ ունեմ, վախում եմ, որ կանգնեմ։ Հետաքրքիր է, որ ես նման բան ասեի, հաջորդ օրը չէի կարգավորի։ Պարոն Քոչարյան, Եթե ես ասեի, սատկացնելու եմ բան վարչապետ։ Հաստատ հաջորդ օրից կկարգավորի։ Հիմա արգումենտս պարզ է, չէ՞։ Քաղաքական հայտարարությունը 2008 թվականի փետրվարի 25-ին քննարկման առարկա քրեադատավարական կարգով չի կարող լինել։ Սա երրորդ կետն է։